Պարոն Սարգսյան, դուք Սամվել Բաբայանը խոսել եք հուշագիրը ստորագրելուց հետո, այդ հայտարարություն տարածելուց հետո։ Ընդհանրապես կուսակցական մակարդակով բանակցություն կամ զրույց եղել է միայն քաղաքացիական պայմանագրի և Ավինյան Տիգրանի հետ, այլ քաղաքական ուժերի հետ բանակցություններ չեն եղել։ Որից հետո մենք ամբողջությամբ վստահում ենք մեր թիմին, Բագրատ Զաքարյանին, իրեն ասել են, որ տեղական մակարդակով ինքը փորձի բանակցություններ վարել, ես խոսել եմ այո կուսակցական մակարդակով նաև ապրելու երկրի հետ, և ընդտեղից էլ համաձայնություն ունեինք, ուղղակի իրենց մոտ որոշակի խնդիրներ առաջացան երկրորդ համարի տեխնացուի հետ կապված, ու արդեն խնդիրը թողեցինք, որ Բագրատ Զաքարյանը տեղում ինքը համայնքային մակարդակում փորձի խնդիրները լուծել։ Ասեմ, որ հեշտ չէր այդ խնդիրները լուծել, դուք ինքներդ տեսաք, որ Սամվել Բաբայանը կատեգորիկ դեմ էր, որ իր թիմը միանա Հանրապետության կուսակցությանը, և ամեն ինչ ուզում էր աններ, որ ԿՊ-ի տեխնացուին միանալով այդ խնդիրները լուծել, ասեմ, որ իշխանությունը նաև տեղական իշխանությունները նաև ջանք ու եռան չեն խնայել, որպեսզի հաջողեն, որ ԿՊ-ի տեխնացուն դառնա, բայց մենք ինչպես ընտրություններում կարողացանք հաղթել, այնպես էլ ներքին բանակցային պրոցեսում մենք հաջողեցինք, և այսօր մեր տեխնացուն Բագրատ Զաքարյանը Մեղրի խոշորացված համայնքի համայնքապետն է, ինչը իմ կարծիքով և արդար է, և շատ բնական է, և շատ բարոյական է, և համոզված եմ, որ Աստծու կամքով է, որտև այդ տարածաշրջանի վրա շատ լուրջ ջանքեր, ու կարելի ասել նույնիսկ կյանքն է դրել իմ եղբայրս, այդ տարածաշրջանի վրա իմ վարչապետության 6 ամիսներին հիմնական աշխատանքը արել եմ ես, և ցավոք սրտի դրանից հետո որևէ մեկը այդքան աշխատանք չի արել ու չի կարևորել այդ տարածաշրջանը, ներառյալ ոռոգման ջրի ձրի դարձները, ներառյալ ագարակի կոմբինատի վերագործարկելը, ներառյալ քաջարանում ֆերոմոլիբդանային վառարաններ դները, արվել էին վարչապետության 6 ամիսների շրջանում, և ես գտնում եմ, որ և նաև Բագրատ Զաքարյանը, որը ազնիվ ծառայել է Մեղրիի գնդում, որի մասին բոլորն ասում են, որ բացառիկ պարտաճանաչ, աշխատավարձող ապրող, մաքուր ու ճիշտ սպայ է զինվորի կողմից հարգված, բոլոր առումներով ուղիղ ու ճիշտ մարդ, և ես ամենը չէր կարող չբերել հաղթանակի, այսինքն պատրաստված, իրապես քաղաքականապես ուժեղ, իր մրցակիցների հետ համեմատած անցած կյանքի ուղով և պոտենցիալով դրեք նաև կենսագրություն, ու տեսնեք, որ Բագրատ Զաքարյանը հիմնական ու են արժանի տեխնացուն էր, որի Մեղրիի համայնքապետ լինելը ամենաճիշտ էր։